Պատերազմը նրանից չխլեց իր մանկության հեքիաթը։ Այդ հեքիաթում որքան էլ լսելի էին կրակոցներն ու պայթյունները, ծնողները հոգատարությամբ և խնամքով էին ապահովում իրենց փոքրիկ դստեր մանկությունը։ Անգամ գերության մեջ հայտնված հայրը վերադարձից հետո փորձում էր ժպիտով իր դստրերի անհոգությունը չընդհատել, դաժան օրերի մասին իր պատմություններով։ Այդ փոքրիկ աղջիկը հետո թատրոնում և կինոյում պիտի հայտնվեր, և պատերազմի մասին չխոսելու տարիների պայմանը հենց այդտեղ պիտի խախտվեր։ Այսօր միասին կքայլենք Նարինե Գրիգորյանի կյանքի ուղիներով։ Սիրելի Նարինե, միշտ կքայլենք ձեր կյանքի ուղիներով, ես ցանկանում եմ մեր գործընկեր IT Holy կրթամալերի կողմից սիրով նվիրել ձեզ այս զեղչի քարտը։ Կարող եք վստահել մեր գործընկերոջն ու օգտվել մեծ պահանջարկ ունեցող դասընթացներից։ Սովորելով IT Holy-ում վեբ ծրագրավորում, գրաֆիկ դիզայն, ինտերիեր դիզայն, անգլերեն, շրջանավարտները կունենան նաև աշխատանք։ Իդեպ, մեր գործընկերը մրցույթի արդյունքում ընտրված Արցախից բռնի տեղանված մեր հայրենակիցների համար դասընթացներն անցկացնում է անվճար։ Այս տարի մեր գործընկեր Աթենք Մսամթերքը դառնում է 30 տարեկան։ Կարելի է ասել, մի ամբողջ ծերունդ է մեծացել Աթենքի հետ ու հիացել Աթենքի արտադրանքով։ Այս Prime Set նորինակ կարող է յուրօրինակ ու համեղ նվեր լինել։ Կարող եք նաև on-line պատվիրել։ Դե ի՞նչ նորավոր Աթենքի 30-ամյակը, 30 տարի մեկ սեղանի շուրջ։ Ասում են երջանիկ է նա, ով իր մեջ ունի մանկություն ու խնամքով պահում և փայփայում է այդ մանկությունը։ Եթե իսկապես այդպես է, ուրեմն իմ առջև աշխարհի ամենաերջանիկ կինն է ու մանկությունը լի է հակասական զգացողություններով, որոնց միավորում է անկեղծությունը, մաքրությունն ու աշխարհը ամեն օր նորից բացահայտելու հաճելի զգացումը։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ դուրս չեմ եկել մանկությունից, երևի որովհետև շատ լավն էր իմ մանկությունը ու չգիտեմ, ընդհանրապես մեր մասնագիտությունը համարում եմ մանկությունը չկործրած մարդկանց մասնագիտություն, որովհետև խաղալով ենք զբաղված, շարունակում ենք այն խաղը, որը իրականում բոլորն են սկսում, աշխարհը ճանաչելու առաջին ճանապարհն է խաղով գնալը։ Եվ երևի ամենակաղցրն է, որ հետո նորից ուզում ես աշխարհը էլի խաղով ճանաչել, ոչ թե ինչ-որ մի բան ու շատ լրջանալ, կտրուկ սովորել, ինչ-որ, չգիտեմ ինչեր, այլ էլի խաղը միջոցով բացահայտման մի ճանապարհ է, և ես նույնիսկ իմ բեմադրություններին հիմա, որ նայում եմ հետին հայացքով, բոլորը վերադարձ են մանկություն։ Բոլորը վերադարձ են կամ մանկությունից են գալիս, ինչպես Էքզյուպերին է ասում, մենք բոլորս դուրս ենք գալիս մեր մանկությունից կամ վերադարձ է մանկություն, բոլորը։ Բայց իհարկե նորից թատրոնը ներկա էր, որովհետև պապիկս 4 գյուղի նախագահ էր և միշտ հյուրեր կային իրենց տանը, շատ-շատ հյուրեր, և այդ հյուրերին զբաղեցնողներ կային, որովհետև մենք ունեինք մի ամբողջ ծրագիր համերգային, ու այդպես, որ գալիս էին հյուրերը, պապիկին ասում ենք, այս ժամին խնդրում ենք նստեք, տոմսեր ենք բաժանում և ասում ենք նստեք նայելու։ Գիտեմ, որ շատ էի խոսում, և կարծում եմ, դա մինչև հիմա մնացել է, և նույնիսկ զարմանում եմ, ինչպես է Մհեր Մկրտչյանը իր ֆիլմում ինձ համրի դերը տվել, ավելի նույնիսկ ինձ վրա է գրել այդ դերը, և դժվար էր խաղալ, որովհետև պիտի սուս մնայի, բայց գիտեմ, որ շատ-շատ հարցեր էի տալիս, ու պապիկս ասում էր, խնդրում եմ այս երեխային, տարեք թողեք մի քիչ անգստանամ, որովհետև անվերջ հարցեր էին, և իհարկե անվերջ խաղը կար, և թորներով ենք հավաքվում Արցախում, մենք Հրազդանում ենք ապրում, բայց ամեն ամառ կես թորները Սանկտ Պետերբուրգից, կեսը Հրազդանից, կեսը Ստեփանակերտից, այդպես հավաքվում ենք իրար գլուխ և սկսվում էր հրաշքը։ Հրաշքի սպասումով ու հրաշքին հավատալով էլ անցել են Նարինե Գրիգորյանի մանկության օրերը, որոնք նրան նայելիս ու նրա հետ շփվելիս թվում է, թե հարթ ու անհոգ են եղել, խաղաղ ու լուսավոր, բայց արի ուտես, որ այս ժպիտի խորքում նաև պատերազմ կա, գերության մեջ հայտնված հայր ու ամեն վարկյան բնաջնջվելու վտանգ,
Բայց Նարինե Գրիգորյանն այսօր երջանկությամբ է հիշում այդ օրերը, որովհետև ինչպես ինքն է ասում, իր պատերազմը հեքիաթի էր նման, որովհետև հաղթանակով էր վերջանում։ Իսկ պատերազմի կիզակետում հայտնվեց, երբ 8 տարեկան էր։ Արմատներով արցախցի ընտանիքը որոշում է պատերազմի հենց թե ժորերին Հրազդանից տեղափոխվել Արցախ ու տեր կանգնել իր հողին ու ջրին։ Հենց մեր գյուղը Խոջալուի դիմացի գյուղն էր, նորագյուղը, բայց Եվ գյուղում զենք չկար սկզբնական շրջանում, ընդամենը որսորդական հրացան էր մի քանի հատ, և ես էլ պապիկիս հրացանը բռնել էի ու գիտեի այդ ինչ ծանր է, բայց այն ամեն պահի իսկապես կարող էին հարձակվել և կոտորել, որովհետև զենք չկար, բայց միևնույն է, դա չէին թույլ տալիս, որ մենք իմանանք, և հայրիկս մեզ անընդհատ խնդիրներ էր տալիս, և անընդհատ զբաղեցնում էր, այնքան, որ ժամանակ չկար այդպես մտածելու, բա որ թուրքերը գան ուրենք փախնելու, մենք դրանով չենք զբաղվում, մենք ընդամենը մեծերին հետևում էինք, և ես դրա համար միշտ որ հարցում եմ, որ ֆիլմն ես շատ սիրում, ես միշտ ասում եմ, որ սիրում եմ Բինինի «Կյանքը հիասքանչ չէ», երբ հայրը ամբողջ պատերազմը երեխայի համար խաղ է սարքում, և ասում է վերջում, որ հաղթենք, տանկ ենք նվեր ստանալու, չգիտեմ տեսել եք թե չէ, բայց շատ է նման իմ մանկությանը, որ միևնույն է անգամ պատերազմը խաղ էր, երևի ես հիմա արդեն որ հասուն եմ ու մտածում եմ, որ նայում եմ բեմադրածս ներկայացումներին, որտեղ բժիշկն է խաղ սարքում աղջկա համար ամբողջ պատմությունը, կամ չգիտեմ ինչ էլ արել եմ, անընդհատ այդպես է եղել, իրականությունից փախչելու, իրականությունը խաղ դարձնելու միջոց է դարձել, և երևի թատրոնն էլ է ինձ համար իրականությունից փախչելու տեղ։ Իրականում, երբ ամեն օր վտանգը կար, որ գյուղի վրա կարձակվեն, գյուղում ներքին կարգով հայտարարվում է, որ ամեն ընտանիքից մի հոգի դուրս գա, ոնց որ որ հարձակվեն ու կոտորեն, ամեն ընտանիքից մեկը մնացած լինի, ու այդպես ամեն ընտանիք այդ գիշերը ընտրության առաջ է եղել, թե ում ընտրի, ու իմ ծնողները ընտրել են քույրիկիս, որտեղ ինքը ինձնից մեծ էր, ու պապիկը երեք օր վիլիսով տարել է, որ քույրիկիս ուղարկի, այդ ուղաթիրով ու չի ստացվել։ Նարինեի հայրը մասնագիտությամբ էներգետիկ էր ու Արցախում ընկերների հետ Հակոբ Հավանքն էին հիմնում, և այդ օրերին էլեկտրականությունն ապահովելու ծանր բեռը նրա ուսերին էր։ Հայկական անձնագրով տղամարդը հայտնվում է Ադրբեջանի օմոնականների ձեռքում և ընկնում գերության մեջ։ Դերասանուհին հայրիկի գերության մեջ անցկացրած դաժան օրերի մասին շատ տարիներ անց, 30 տարեկանում է տեղեկանում, այն էլ հարցազրույցներից մեկի ժամանակ, ու այնքան է զարմանում ու տպավորվում, որ անգամ հիմա պատմելիս թվում է, թե այդ ամբողջ ընթացքում տեսել է հայրիկի չարչարանքը։ Այդ ռետինեշլանգներով էին խփում, թարս կախում էին ու ռետինեշլանգներով խփում, ու անդադ որ ոտքերին էին խփում, թարախակալել էր ու գանգրենա էր սկսվել ոտքը պապայի, էլի այսպես որ խփում էին, հետո բայց ջրով թասեր կային, որ լվանան հետքերը ու շորեր արյունից, ու այդպես թաց-թաց հագնում էին ու նորից նստում, ու դրան անց կար այդպես այդ ճեղքից, այսինքն բանից անընդհատ նայում էին, դու պիտի միշտ արթուն նստած լինեիր, այսինքն դա լիներ գիշերը կամ ինչ-որ բան, հանկարծ տեսնեին պարկած ես, քնած կամ հանգստանում ես, էլի բռնում տանում ծեցում էին, երբ սկսես թարախակալել ոտքը, դե քանի որ դեռ սովետի վախը կար, բժիշկ կար, ով ստուգում էր հիվանդների վիճակը, և նա բժիշկը որ տեսնում է, ասում է, սա շատ հնարավոր է գանգրենա է, և պիտի քեզ նշանակեմ մի տեղ, բայց ասեց, իսկ բժիշկը ի դեպ Հայաստանում էր ապրել ժամանակին, ինքը ադրբեջանցի էր, բայց Հայաստանի, չեմ հիշում հիմա, որ գյուղում էր ապրել, և ինքը պապային ասել էր, ճիշտ ասած, սիմպաթիա ունեմ ձեր հանդեպ, և ուզում եմ ձեզ փրկել, և եթե նշանակեմ, կամ պիտի ուղարկեմ Բաքվի հիվանդանոցը քաղաքային, կամ պիտի ձեզ ուղարկեմ Ստեփանակերտ, իհարկե կարող եմ գրել Բաքվի հիվանդանոց, և հիմնականում այդպես են պարտադրում, իսկ դա նշանակում է վերջ, բայց ես կաշխատեմ ձեզ փրկել, և այդպես էլ ստացվում է, ու հետո որ այդպես դուրս եկան, այդ ադրբեջանցի ձեռքը բռնեց, այդպես ասեց, չէ, պապան բռնեց ձեռքը, ու համ չէր հավատում, համ էլ հասկանում էր, որ կարող է գնալ ու նստել վիլիս ու գնալ, ու ասմա ասեցի, բա ոնց շնորհակալ լինեմ, ու այդ բժիշկը ասեց, սարը սարին չի հանդիպի, մարդը մարդուն կհանդիպի։
Գերությունից վերադառնալուց հետո Ուղղաթիրով Գրիգորյանների ընտանիքին տեղափոխում են Հրազդան, որովհետև հայրը շտապօգնության կարիք ուներ։ Այդ օրերը հոգեբանորեն հեշտ չէին Արինեի համար։ Կար ընկճվածություն նոր դպրոցում ու նոր դասընկերների շրջապատում։ Որ գրատախտակի մոտ կանգնած էին ինձ ասացին փախստական, ես հանկարծ այնքան օտար զգացի ինձ այդ ամեն այդ բոլորի մեջ, որ իմ ոնք էին։ Այսինքն, երբ ես ադրբեջանցիների մեջ եմ օտար, ես դա հասկանում էի և դա ընդունում էի և այդտեղ ելքեր փնտրում էինք ու գտնում, բայց երբ քո հայրենակիցների մեջ օտար ես և դա ահավոր էր, ես այդա չտարա, այդա չհաղթահարեցի, եթե մնացածը ուրախ խաղով հաղթահարեցինք, այդ մեկը չկարողացա ու այդպես հիվանդացա, հետո պարկած էի, բայց հետո ամբողջ դասարանը եկավ ինձ տեսակցության ու այդպես հասկացա, որ բոլորս մի բախտի ենք ու գնացի դպրոց, հետո շատ լավ էր դպրոցում, շատ, ամենաերջանիկ տարիներն էին այդ դպրոցի տարիները։ Ես սիրեցի իմ դասարանցիներին, որովհետև տեսա, որ իրենց վերարկունները նույնիսկ իմից բարակ էին, ոմանց ձեռքերը շատ ավելի վերքեր էին, քան իմը, որ նույնիսկ իրենց պապաները ոմանց զոհվել են, սենց որ տեսա, իսկապես ինքան լավ եմ հիշում, որ նախ, որ իրենք մտան, ինքան էի համաչում, մտածում էի, ոնց անեմ անհետանամ, չտեսնեմ իրենց ու շատ էի նեղվել, որ ամբողջ դասարաններ եկել, որովհետև շատ էի համաչում իրենցից, որովհետև ես փախստական էի ու օտար իրանցից, ու որ մեկ էլ, որ սկսեց այդ ավակը դասը ցույց տալ տեղերը, ես տենց որ իրենց նայում էի, զգացի, որ իրանց շատ եմ սիրում, չգիտեմ, այդ տեսեք փոքր երեխայի չէ, բայց մեկ էլ, որ զգացիր, որ այս ժորան, բայց լավ տղայա, չարա, ընտեղ ծիծաղում աբան հետև, բայց լավնա, որ տենց, չգիտեմ, ու գիտեք հասկացա, որ իրար սկսում ենք սիրել, այդտեղ սկսում ենք սիրել այն, ինչ մեզ ընդհանուր է դարձնում, այդ հայրենիքնա, այսինքն հայրենիքը սիրելը սկսում է իրար սիրելուց, սենց կողքինից սիրելուց, դասընկերոջդ, աշխատավայրը, բանը, հետո մեծացնում ես հարևաններիդ, շենքը, քաղաքը, ամբողջ երկիրը, այդպես լայնանում ես, մեծանում ու հասկանում ես, որ նույնիսկ են ծայրամասում, որ մեկին բան ալինում, քեզ ալինում, ու այդ տեղ էր, որ ես ասում եմ, ու երբ ես նրան սիրեցի, հայ այդ ժամանակ նոր միայն սիրեցի իմ հայրենիքը, հիմա շատ եմ նաև այդ մասին մտածում, որ իսկ այսօր հանկարծ արցախցիները իրենց օտար չզգան իրենց հայրենիքում, այսօր հասկանում եմ, որ այդ թեման շատ-շատ նորից ցավոտ ու արդեական է դարձել, ու գիտեք, միևնույն է, հասկանելի է իրենց հոգեվիճակը, որ իրենք իրենց տունը, տեղը, ամեն ինչը թողել են եկել, և պարզ է, որ իրենց պետք է սիրել և տեղ տալ, ոչ թե իրենք հենց պիտի միանգամից սերը տան, իրենք դեռ շատ անհասկանալի իրավիճակում են, օդում կախված են զգում, այդ մենք պիտի ասենք, օդում չեք, ձեր հողի վրա եք։ Նարինե Գրիգորյանը դպրոցում նաև գերազանց մաթեմատիկա է սովորել, մաստակցել է օլիմպիադաների ու ավարտական դասարանում, որոշել է դիմել Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետ, միաժամանակ հաճախելով թատերական խմբակ։ Ուսուցչուհին, սակայն, նրան ընտրության առջև է կանգնեցրել, կամ դեպի միջազգային հարաբերություններ, կամ թատրոն։ Ապագա բեմադրիչ դերասանուհու ընտրությունը միանշանակ էր։ Նարինե Գրիգորյանը հայտնվեց թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, բայց ռեժիսուրայի ֆակուլտետում։ Որոշել էր իր մաթեմատիկական, երևակայական լուծումները փոխարինել բեմական լուծումներով, բայց միաժամանակ շատ երազելով դերասանուհի դառնալու մասին։ Ես միշտ փոքր ժամանակ, միշտ էլ գիտեի, որ դերասանուհի եմ դառնալու։ Չգիտեմ, ես միշտ ասել եմ և երբեք չեմ գնացել այդ ճանապարով, գնացել եմ այլ խմբակներ, գնացել եմ, դե ֆիզմատ հոսքով եմ գնացել, ընդհանրապես մենք մաթեմատիկներ ենք և ամբողջ ժամանակ այդ խնդիրների մեջ էի և այդ հաճույք, այդ ինձ համար գերագույն հաճույք էր ու շատ անսպասելի էր շրջադարձը արդեն վերջին դասարանում, որ ասացի չէ, գնում եմ թատերական ինստիտուտ, չգիտեմ, բայց երևի երեխան քանի դեռ մաքուր է լինում, այսինքն ինքը շատ լավ գիտի ինչ է անելու, հետո արդեն դե գալիս են չափանիշներ, չափորոշիչներ և ասես դրանք քեզ տանում են, բայց երբ քո կանչվածությանը լսում ես, երբ լսում ես այն ներքին քո ձայնին, երբ չես դավաճանում ինքդ քեզ, այդ ժամանակ կյանքդ ճիշտ է գնում,
պետի թե ամուսին ընտրելուց կամ կին չդավաճանես ինքդ քեզ, գնաս սրտիդ ու զգացմունքիդ հետևից։ Պրոֆեսիոնալ բեմում, համազգային թատրոնի բեմում էր և շատ վախեցած էի, որովհետև իրականում շատ ամաչկոտ էի։ Հիմա բավականին մասնագիտության շնորհիվ հաղթահարել եմ և նաև հանդիսատեսի շնորհիվ, այնքան լավ բաներ են ասել, սկսել եմ ճամաչել ինքս ինձնից ու իմ տեսակից, բայց այնքան էի ամաչում, որ շուրթերս չէր պոկվում, որ խոսեմ, և բոլոր կուլիսներում ջուր էր դրված, որ հենց դուրս գամ ջուրը խմեմ, որ պոկվի շուրթես ու կարողանամ շարունակել խոսել։ Ռեժիսորի և դերասանի մասնագիտությունները կարծում են ներդաշնակորեն փոխլրացնում են իրար։ Երբ երկար ժամանակ բեմում է որպես դերասանուհի, զգում է բեմադրություններ անելու անհրաժեշտությունը, իսկ երկար ժամանակ բեմադրելու դեպքում ներսի դերասանուհին է ուզում խաղալ։ Թատրոնն իր տունն է, իր ընտանիքը, նրա դեպքում սրանք ընդամենը խոսքեր չեն։ Հայտնվելով թատրոնում նրա կյանքում սերը հայտնվեց։ Նա հանդիպեց դերասան Սերգեյ Թովմասյանին, թեև հանդիպած դժվարություններին նա համարձակորեն դեմ գնաց բոլոր խոչընդոտներին և կայացավ նրանց միությունը։ Ավելին, հենց նա է առաջինն արել սիրո խոստովանություն։ Թատրոնում ես փորձի գնացել ծուղակ ներկայացման մեջ, որի մասին պատմել էի, և առաջին ներկայացումը համազգայինում որ խաղացի, ու Սերգեյ եկավ փորձի, ասաց, «Էս էդ աղջիկն է, էդ իմ դիպլոմայինն էր տեսել, մոնո ներկայացում էր դիպլոմայինս», և ինքը էդ տեսել էր, էդպես շատ հիացել, որ այսպիսի սերունդ կա։ Հա, դենց հետո արդեն, որ սկսեցինք միասին աշխատել և այլն, արդեն հետո ես Ձյունե Թաքվի էի, ինքը իմ խորհրդականը, այդպես սիրահարվեցի խորհրդականիս։ Եվ այդ ժամանակ հասկացա, որ այդ ամբողջ կյանքի համար է։ Ու միայն այդ մարդուն ես ասում, ես քեզ սիրում եմ, որովհետև գիտես, որ էլ չի տալու կյանքը այսպիսի շանս։ Եվ շատ ցավեր կային այդ ամենի հետ կապված, դժվարություններ շատ կային, շատ դժվար էր, շատ։ Եվ միաժամանակ շատ երջանկություն էլի։ Եվ դա էլ էր մեկը օրինակ, որ միանշանակ բան չի լինում, սերը ինքը երկու բանն էլ իր մեջ ներառում է, և ապրումները, և երջանկությունը, և եթե միևնույնը հասկանում ես, որ այդ ակոնը պիտի գնաս այդ ճանապարհով։ Ծնողներս դեմ էին, և այլն տարիքային մեծ տարբերություն կար, իսկ այն ժամանակ դեռ այսքան ավելի բաց չէր հասարակության մեջ այդ երևույթը, այսքան հեշտ չէր այն ժամանակ, շատ կտրուկ էր իրավիճակը։ Երբ հասկանում ես, որ այս շանսը քեզ մի անգամ կյանքում տրված, ու տենց շատ մեծ սեր այդքան չի տրվում էլի, այդ նվերա քեզ մեծ, ու պիտի կարողանաս տեր կանգնես, և դա, որովհետև շատ մեծ երջանկությունն է, չի կարող առանց խոչընդոտների լինել, դրա համար ոնց որ տեր ես կանգնում։ Ու ես գիտեի, որ ինքը չի ասի, ինքը իր մեջ կխեղդի, որովհետև ինքը ինձ համար ավելի լավ ապագա էր տեսնում, իսկ ես փորձում էի իրեն բացատրել, որ այդ ապագան ինքն է։ Այդ ապագան ի վերջո եկավ, ու 2013 թվականին Սերգեյն ու Նարինեն ամուսնացան, արդեն 10 տարեկան դուստր ունեն՝ Եվան։ Ինչքան էլ կյանքը ապրելու հնարավորություն տա, ասում է, միասին դրանք ամենաերջանիկ տարիները կլինեն։ Երջանկության այդ կողքի հաճախ նաև տխրությունն է քայլում։ Հատկապես վերջին տարիները դերասանուհու համար լի էին կորուստներով։ 2014 թվականին դերասանուհին կորցրեց հայրիկին, իսկ այս տարի քրոջը։ Ամեն մեկը իր տեղն ուներ իմ տիեզերքում ու իր մեծ ավերածություններն է արել։ Չէ, ես հակառակը ֆիզիկապես այդքան չեմ զգում, ինչքան իրենց հոգեպես իրենց ներկայությունն եմ իմ կողքին անընդհատ ունեցել ու հիմա չկա, որովհետև ֆիզիկական այդ մի քիչ էգոիստական է, կողքս լիներ, պապան կոգներ, ես ինչ կլիներ, գրկեի, պաչեի, սիրեի, հա, բայց այն գլխավոր արժեքները, որ իրենք ինձ տալիս էին իրենց ներկայությամբ, իրենց գոյությամբ, այդ եմ ավելի շատ այդ ցավնա, որ
չի լրացվում եւ շատ հաճախ եմ հիշում հիմա ինչ մեկա ինչ ստեղծագործում եմ իրենց շուրջը պատտվում հիմա գիտեք ոնց այն որ ստրեսները շատ են լինում ուզում ես չգոյանաս մի մարդու համար ոնց է շատ լինի այդքանը ոնց չես հասցնում էս էլ մեկ էլ էս եղավ մեկ էլ շատ շատ բան եղավ էս տարի շատ վատ բաներ ու մայրիկը հիվանդացավ ու սենց ոնց որ ուզում ես կորչել ու ոնց որ ան ոնց որ շատ բան անելու տեղը մեկ էս կսես ոչ մի բան չանել ոնց որ ուզում ես էլ չշփվես ուզում ես մտնես խաղի մեջ ու կորես այդ խաղի մեջ էս սենց խաղի մեջ արդեն որտեվ նենց էլ չի բան անում ուզում եմ ասեմ երբ ես սենց բարձ շրջանելա լինում որ ինձ որ ինձ թվում էր թե հակառակը պիտի հիմա ավելի ակտիվ լինես չէ իսկ ոնց որ հակառակը էլ արդեն չես հերիքում չի ստացվում էլի հասկանում ես եթե աստված թույլ է տվել ուրեմն ուժերիդ ներածի չափով է թույլ տվել ուրեմն կարող ես հաղթահարել հետո մտածում ես որ պետք չի շատ մտածել պետք է ապրել կյանքը տենցնա պետք է շնորհակալ լինել ապրել հնարավորինս եթե կարողանում ես այս պահին օգնել այս անել եթե անջատվում ա ուղեղը տանջատվիր որովհետև էդ էլ կարող է հետո քեզ չէ վնասի վերջը ուղեղը երբեմն որ ուզում ա անջատվել ուզում ա ուրեմն քեզ ա փրկում Նարինե Գրիգորյանն այսօր արդեն մայրիկի ապաքինման մասին է երազում։ Երազում է խաղաղության ու նորից հաղթանակներ կերտելու մասին։ Այդ մասին են նաև իր բեմադրությունները։ Իմ ընտանիքն իմ ճամպրուկում է հաղթանակի գենեզիս, ներկայացումներ, որտեղ դերասանուհու ընտանիքի պատմությունն է, այդ պատմության վերարժևորումն ու անցյալի վերաիմաստավորումը։ Նրա բեմադրությունները ու նրա մասնակցությամբ ֆիլմերը միջազգային փառատոններից վերադառնում են գլխավոր մրցանակներով ու մասնագիտական բարձր գնահատականներով։ Համացանցը լցվել է այսքան գրեհիկ խոսքերով բանով այդ ուսումից է սկսում մի հատ ինքնակրթվելուց է սկսում ես օրինակ մտածում եմ մենք բավականին հետ ենք մնացել մեր կրթության մեջ այդտեղ շատ տույժ ենք տվել այդտեղ պետք է վերականգնել արվեստին պետք է մեծ տեղ տալ որովհետև դա ներքին մշակույթն է որը մշակութային է դարձնում մարդկանց մեր ժամանակ օրինակ մենք որ կարողանում ենք հաց առնել այդ օրը այդ հաղթանակեր որ կարողանում ենք այդ օրը բայց այդ նեղվածության մեջ մի հատ ես այդ պատմելուց միշտ ասում եմ հա ցուրտ էր բայց միասին էինք հա ես ինչ էր սոված էինք բայց միասին էինք հետո որ բաներ լինում շատ մտերիմ էինք իրար հետ գիտենք մեր բոլոր հարևաններին 9 հարկանի շենքում այսինքն այդ մի հատ ցենց միասին լինելու մի զգացում կար այդ որ դու գիտեք ապրումակցել դիմացինին այդ շատ կարևոր է տեղից է սկսում հաղթանակը ի վերջո մարդը որ գալիս է թատրոն տեսնում է ուրիշի կյանք ու ապրումակցել է սովորում եւ այդա որ դու սկսում ես ուրիշի համար ցավ ապրել ուրիշի ցավը քո ցավն է դառնում եւ այդ ուրիշը քո հայրենակիցն է պարակտումը մեզ կործանում է իսկ այս ժամանակ միասին են գոռացել դրա համար էլ ստացվել է Կյանքյուղիներով հաղորդաշարի գործընկերն է նաև Պրոշյանի կոնյակի գործարանը ներկայացնելով իր Մանե կոնյակը։ Ներփագեղ այս կոնյակն արտադրվում է դասական տեխնոլոգիայով միջին տարիքի կոնյակի թորվածքներից, որոնք առնվազն 8 տարի հնեցվում են հատուկ տակառներում։ Կոնյակ Մանե, ջերմացնող բուրմունք։ Կյանքյուղիներով հաղորդաշարի գործընկերն է նաև Էկոփենայի ներկայացնում է հայկական արտադրության ձեռքով պատրաստված էկոգրիչներ։ Մեր գործընկերոջ յուրահատուկ գրիչների պոչիկը պարունակում է անակնկալ բույսի սերմեր, միջուկը վերջանալուց հետո տնկում եք այն հողի մեջ պոչիկը ներքև, իսկ թե ինչ եք ցանել կիմանաք միայն ծնելուց հետո, բայց իհարկե չմոռանաք նաև ջրելու մասին։ Մեր գործընկեր Էկոփենը նաև անվանական գրիչ նվերում ձեզ։ Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում Prime Hall ռեստորանային համալիրին մեր նկարահանումներին աջակցելու եւ այս գեղեցիկ անկյունը մեզ տրամադրելու համար։ Ռեստորանային համալիրը գտնվում է Եղվարդի խճուղի Ձոր 3 հասեյում, առանձնանում է իր համեղ խոհանոցով եւ խոհարարական պրոֆեսիոնալ թիմով, որոնք մատուցում են եվրոպական եւ հայկական խոհանոցի կատարյալ միքս։ Այստեղ գիտեն գեղեցիկ երեկոների բանաձևը։ Արցախում անցկացրած մանկության տարիներին փոքրիկ Նարինկան մի օրագիր է ունեցել։
որտեղ գրի արել այնտեղ ապրած օրերի մասին։ Պատերազմն ավարտվելուց հետո այդ օրագիրն ավարտել է մեծ տարերով գրելով հաղթանակ։ Այդ օրագիրն այսօր էլ խնամքով պահում է, որովհետև գիտի, որ մի օր, որևէ մի էջում, այս նույն վարակի ճպիտով նորից հաղթանակ է գրելու։ Պիտի մի շնորհակալ լինել ամեն օրվա համար, ամեն ինչի համար, իրար համար, ու ավելի լավը կտա Աստված։ Շնորհակալ լինողին կյանքը մի ժպտում է, ապրողին է կյանքը տրվում։